Tsutamidze. Ben yapıyorum. Kabul et suyu kekham. Acele mi? Meç kareba. Ne acele? Sad geç kareba. Ne acele? Sad meç kareba. Daha evde mi? Sahli mağzda salagebeli. Mesela. Magalitat onkanik bili jagrisit unda gavaprialo. Kibeebi unda chamovretsxo. Ola kutxem torsasrutit unda daviaro. Da köşe bucak süpürülecek. Mesela. Biliyor musun? İtser azgetme. Ben senin için... Şeni cagresin nagavşi gada vakti. Meraklanma. Magra mali dardo, meri gavres khan. Şaka kız şaka. Gargi gekhumre, amas rugor vizandi. Martılan nagavşi gada vakti. Sashin ersebin zureşi. Բուրի ռատ գինդա, մեխոմ արուջամ։ Կարձխե արգուակուս։ Սատի դեղ գիդա։ Ուախլոս մագազի եմ դա իցիր ամդենին կիլոմետրի է։ Սաղի դլև ձերոմց ավոտ մերևի գիդոտ։ Դա խարոքնա, մե բուր սարուջամ։ Արատոմ։ Մերթո, Մայ գովրեպց նախավդա լունա պարգշի ծավոտ։ Ես էգի լունա պարգշի։ Ովոլց ալս, մե է պետա էջի չեմ զդաբադեպիս դղեզո լունա պարգշի մի ուդիվարդ։ Դա մե։ Չեն։ Չեն։ Չեմ տաներթատ։ Լունա պարգշի։ Հումրո բարա։ Թույթը ճանտակինի չեմ թաներթատ, ամդենի խալխիս ինաշե, լունը պարգշի ատրակցիոն էպս է դաջդեպա։ Հատք մանդ արձամովա։ Հանս մն տելիտ գտակաղվուլի վիկնեմի։ Ես էգի շեմի ձլիա։ Հատք մանդ ամագրամ ջերսակմայի բյունդա դեսրուլո։